Գագիկ Ջհանգիդյանն և Նիկոլ Փաշինյանը հանդիպել են ժողովուրդ օրաթերթ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով ԱԺ պատգամավոր Խաչատուր Սյուքիասյանի միջամտությամբ ԲԴԽ նախագահ Գագիկ Ջհանգիրյանը հանդիպել է ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Մեր աղբյուրների փոխանցմամբ, սակայն այս հանդիպումը այդքան էլ չի մեղմացրել ԲԴԽ նախագահի և վարչապետի միջև առկա լարվածությունը, ասել է, թե Ջհանգիրյանի խնամու գործոնը իրավիճակը չի փոխում։ Ինչ է կատարվում։ Այս տեղեկությունը փորձեցինք պարզել ԲԴԽ նախագահ Գագիկ Ջհանգիրյանից, ինչին ի պատասխան նա կտրուկ արձագանքեց. «Զառանցանքները չեմ մեկնաբանում»։ Հիշեցնենք, դեկտեմբերի 1-ին գրել էինք, որ ԲԴԽ նախագահ Գագիկ Ջհանգիրյանին փոխարինող են փնտրում։ Բանն այն է, որ իշխանությունները դատական համակարգում չեն կարողանում հասնել ցանկալի արդյունքի։ Մասնավորապես, այս խոսակցությունը առաջացել է այն բանից հետո, երբ ապօրինի գույքի բռնագանձման գործերով դատավորները համատարած հրաժարվում են քննել նախկին պաշտոնյաների գործերը կամ նաց գործերով մեղադրյալների նկատմամբ քրեական հետապնդումները դադարեցնում են։ Ջհանգիրյանի իրականացրած դատական համակարգի ռեֆորմներից դժգոհ է նաև ՀՀ արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը, որը կասկածվում է ԲԴԽ նախագահի ԺՊ-ի նկատմամբ անվստահություն ձևավորելու մեջ։ Ո՞վ է իրականում շեղվել հեղափոխության արժեքներից։ Երևանի քաղաքապետի հարցի շուրջ ստեղծված իրավիճակում երկու կողմից կամ ավելի շուտ տարբեր կողմերից հնչում են մեղադրանքներ հեղափոխության արժեքներից շեղվելու կապակցությամբ։ Իմ քայլի մեծամասնությունը դրա համար մեղադրում էր Հայկ Մարությանին, Հայկ Մարությանը և նրան աջակցողները մեղադրում էին իմ քայլին և ԿՊ-ին, կողքից ավելանում էին տարբեր մոտիվներով այլ մեղադրողներ և ստացվում էր մեղադրանքների մի մեծ շրջապտույտ, թե ով է շեղվել հեղափոխության արժեքներից։ Սակայն որքան մեծ է այդ առումով աղմուկը, նույնքան ավելի մեծ է դառնում հասկանալու անհրաժեշտությունը, իսկ որոնք են հեղափոխության արժեքները։ Դրանք իրական առարկայական հստակորեն կոնցեպտուալ առումով ձևավորված գործոններ, նյութ են թե պարզապես քաղաքական հռչակագրեր և տրաֆարետներ, որոնք եղել են ներքաղաքական պայքարում միշտ և դեռևս կլինեն, բայց առավելապես հենց որպես քար միմյանց վրա նետելու համար։ Ի վերջո պետք է ընդունել, որ հեղափոխության արժեքասվածը 2018 թվականից առաջ էլ հետո էլ ըստ էության եղել է վերացական մի բան, և ըստ էության այդպես էլ չի ձևավորվել։ Կարող ենք հետագայի համար գտնել օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, դա այլ հարց է, սակայն պետք է համարձակություն, անկեղծություն և համարժեքություն խոստովանելու համար, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը արժեքային չէր, այլ ըստ էության զուտ քաղաքական։ Այդ հեղափոխությունն ուներ միավորող մեկ գաղափար կամ արժեք՝ Սերժ Սարգսյանի և նրա գլխավորած իշխանության հերացում։ Բանն այն է, որ Թավշյա հեղափոխության համար փողոց դուրս եկած լայն հանրային շերտերը միատար չէին անգամ կյանքի կազմակերպման հետագա պատկերացումներում օրինականության, իրավականության, կարգի ձևավորման, հաստատման, զարգացման հարցում։ Նույնիսկ հեղափոխությունն իրականացնող կամ առաջնորդող թիմն ինքնին միատար չէր այդ հարցում և խոշոր հաշվով, այն մինչ այսօր կամ գուցե նույնիսկ երեկվանից կատարվում էր քաղաքապետարանում դրա վկայություններ։ Հետևաբար հեղափոխության արժեքներից շեղվելու մեղադրանքները կեղծ են մտածածին, վերացական, ում հասցեին էլ որ ուղղվեն։ Հայաստանում չի եղել արժեքային հեղափոխություն, Հայաստանում չի եղել մեկ գաղափարից զատ միավորող, նույնիսկ լայնորեն միավորվող այլ գաղափար կամ արժեք, և խոշոր հաշվով դա նաև պատճառ էր, որ Թավշյա հեղափոխությունն ունեցել է ռեֆորմացիոն բավականին ցածր ներուժ։ Մենք որպես հասարակություն պետք է կարողանանք լայնորեն բացված աչքերով նայել այդ իրողությանը, որպեսզի նաև կարողանանք առավելագույնս ռացիոնալ դիտարկել իրադարձությունների հետագա զարգացման և հնարավոր և հավանական հեռանկարները։ Խնդիրները, որպեսզի ի վերջո ծանր և անգամ ողբերգական ճանապարհով շարժված հեղափոխությունը դուրս գա քարեր նետելու ռեժիմից և թևակոխի քարեր հավաքելու ժամանակ։ Уважаемый Станислав Васильевич, приветствую вас в Армении, нашей столице. Ваш визит – хороший повод обсудить текущую ситуацию и дела организации договора о коллективной безопасности, также об общей деятельности УДКП в 2021 году и поговорить о том, какие у нас планы и вызовы в 2022 году и, конечно же, говорить о дальнейшем развитии механизмов организации и какие у нас появились в этом смысле недорегулированные моменты и, конечно же, текущая ситуация в регионе и вообще на территории ответственности организация коллективной безопасности тоже очень важна, и мне было бы интересно послушать ваши оценки по этому поводу тоже. Спасибо.
Спасибо, уважаемый Николай Иванович. Спасибо за то, что нашли возможность для этой встречи. Вот, это очень важно. У нас сейчас уже мы отработали такой основной наш планирующий документ деятельности на следующий год. Это план реализации решения сессии сентябрьской и реализации приоритетов, заявленных армянской стороной на период своего представительства. Этот документ мы сейчас отработали, согласовали со всеми нашими государствами. И вот просим вас рассмотреть его и, значит, согласовать. Хотел бы отметить, что в этом плане, это наш основной планирующий документ, уже под него идут план работы секретариата, объединенного штаба, других установленных органов. Значит, отражены, в общем-то, все инициативы и предложения, которые высказывались тогда в Душанбе в ходе осенней сессии. И министром иностранных дел, министром обороны, и главами государств, все это дело там отражено. Там нашли свое отражение и все приоритеты, озвученные вами в ходе сентябрьской сессии в Душанбе. То есть наши государства, они подтвердили, что готовы работать в следующем году вот по тем, в том числе, по приоритетам, которые были заявлены председательствующей страной, армянской страной. Նախագծի ֆորմալ մասը պարտավորության արդեն ներկայացրեց, դրա համար ես միանգամից բուն ասելիքին կանցնեմ, բայց միջի բուն ասելիքին անցնելը նախ ուզում եմ պարտավորության ձեզ շնորհակալություն հայտնել այս 3 տարիների ընթացքում ձեր կատարած աշխատանքի համար, ձեր ծառայության համար Երևանին։ Անշուշտ 3 տարիների ընթացքում բազմաթիվ գործեր են արվել, ի նպաստ քաղաքի բազմաթիվ կարևոր արդյունքներ են գրանցվել։ Մի քանի կարևոր հիմնարկներ են ստեղծվել ձեր ղեկավարման տարիներին, որոնք էական նշանակություն ունեն քաղաքի կառավարման տեսանկյունից։ Եվ այն նախընտրական խոստումները, որոնք մենք միասին ձեզ հետ միասին տվել ենք, ինչ որ չափով իրականացել են, և վստահեցնում եմ, որ առաջիկա 2 տարիներին կշարունակեն իրականանալ։ Հիմա բուն ստեղծված իրավիճակի մասին անշուշտ մի փոքր ծանր իրավիճակ է, և այս որոշմանը մենք ինքներս ծանր ենք հանգել, բայց կարծում եմ, սա ստեղծված իրավիճակում անհրաժեշտություն էր, որովհետև առաջացել էր իսկապես ճգնաժամ ավականու և քաղաքապետի ինստիտուտների միջև։ Ես շատ եմ ուզում, որ մենք այսօր անձնավորված որևէ ելույթներ չունենանք, որովհետև Հայկ Մարության անձի նկատմամբ որևէ հակակրանք չկա, այսինքն որևէ անձնային խնդիր չկա, զուտ ինստիտուտների բախում է տեղի ունեցել, և ես ուզում եմ, որ մենք այսօր այդ շրջանակներում ելույթներ և քննարկումներ ունենանք։ Չնայած մամուլում և հրապարակային ելույթներում հիմք է հանդիսանում, որ Պարոմարությանի կուսակցությունից դուրս գալուն է պատճառ դարձել այս պրոցեսի համար, բայց ես ուզում ասել, որ դա ընդհանրապես առիթ է դարձել, որպեսզի այս ճգնաժամը ստեղծվել է, որովհետև մենք 1 տարի արդեն այդ պայմանը